Արյունաբանական կենտրոնում տարեկան ախտորոշվում է արյան չարորակ եւ այլ ուռուցքաբանական հիվանդությունների մոտ 100 առաջնակի դեպք։ Ներկայումս կենտրոնում դիսպանսեր հսկողության տակ են գտնվում արյան համակարգի բարորակ եւ չարորակ հիվանդություններով մոտ 3500 երեխա։ Հիվանդության աճին զուգահեռ վերջին տարիներին աճել է նաեւ բուժվող երեխաների թիվը։ Լիարժեք առողջացման ցուցանիշը հասել է 70-ից 75%-ի։ Ստացել ենք երկու էլեկտրոկոագուլյատորներ եւ մեկ դիոդային լազերային համակարգ։ Այս վիրահատարանում մարդկային կյանքեր փրկվում են գրեթե ամեն օր։ Վիրաբույժը նվեր ստացած նոր սարքավորումների առավելությունների մասին է խոսում։ Այս երեք նորագույն սարքերը թույլ կտան այսուհետև արյունաբանական կենտրոնում վիրահատություններն իրականացնել առանց դանակի միջամտության, այդպիսով կանխելով արյունահոսության ռիսկը։ Սարքերի միասնական նշանակությունը կայանում է նրանում, որպեսզի կարողանանք վիրահատության ընթացքում ապահովել առավել անարյուն, առավել անվտանգ միջամտություններ։ Վիրահատական միջամտությունից մինչև լաբորատոր հետազոտություն։ Միքայել Վարդանյանի աջակցության շնորհիվ Յոլյանի անվան արյունաբանության եւ ուռուցքաբանության կենտրոնը համալրվեց վերջին սերնդի սարքավորումներով եւ անհրաժեշտ պարագաներով։ Բարերարն այցելել է բժշկական կենտրոն սարքավորումների հնարավորություններին ծանոթանալու համար։ Ուլտրաձայնային գերժամանակակից համակարգը թույլ կտա վաղ փուլում հայտնաբերել ախտահարված ավշային հանգույցները եւ գնահատել դրանց ախտահարման աստիճանը։ Կենսական նշանակություն ունի նաեւ շարժական ռենտգեն այս սարքը, որը հնարավոր է օգտագործել հենց հիվանդասենյակում։ Կարևորագույն առավելությունները դա իհարկե թվային տեխնոլոգիաների միջոցով մաքսիմալ արագ հետազոտական արդյունքներ ստանալը, քանի որ թվային է սարքը, ու իհարկե ճառագայթման դոզաները մինիմալի հասցնելու եւ բուժառուի, եւ շրջակա միջավայրի, եւ բուժանձնակազմի համար։ Որքան ճիշտ եւ արագ կատարվի լաբորատոր հետազոտությունն, այնքան ավելի արդյունավետ կդառնա բուժումը։ Նվիրատվության շնորհիվ լաբորատոր ծառայությունը համալրվել է մանրէաբանական նույնականացման համակարգով եւ քրոմատոգրաֆիկ սարքով։ Այս սարքերի նվիրաբերումը մեր կենտրոնին ունենալու է ռազմավարական նշանակություն, քանի որ մեր կենտրոնը միակն է Հայաստանի Հանրապետությունում, սպասարկում է ողջ բնակչությանը, եւ մենք այս սարքերի շնորհիվ ապահովելու ենք ավելի բարձր բուժական սպասարկման որակ։ Բժշկական 7 նորագույն սարքավորում, ինչպես նաև 30 հատ ինֆուզոմատ, 30 հատ հիվանդի վիճակը հսկող մոնիտոր, 30 հատ շարժական բուժքույրական սեղան, 80 հատ ներարկումների համար նախատեսված ձող եւ մեկ տարվա օգտագործման համար նախատեսված ռեագենտներ։ Բուժառուները այլևս ստիպված չեն լինի արտերկիր մեկնելու եւ ախտորոշման հստակեցման կամ բուժման առումով այլ երկրի մասնագետների կողմից խորհրդատվություն ստանալու, քանի որ այդ նույն հետազոտությունները, այդ նույն լուրջ թեստավորումները մենք կիրականացնենք։ Մեր հիվանդանոցը Միքայել Վարդանյանի կողմից ստացել է անգնահատելի աջակցություն, նվիրաբերվել են մեծաքանակ բժշկական սարքավորումներ, որոնք ընդգրկում են գրեթե ողջ բժշկական շղթան։ Այս աջակցությունը պարզապես հիվանդանոցի տեխնոլոգիական վերազինում չէ, որը բարձրացնում է մեր ախտորոշիչ և բուժական հնարավորությունները, այն մեծ ներդրում է երեխաների առողջության, նրանց ժպիտների և ապագայի համար, ընդ որում նվիրաբերված սարքավորումներից շատերը եզակի են և իրենց նշանակությամբ, և միակն են Հայաստանի Հանրապետությունում։ Բուժաշխատողների արհեստավարժության և նվիրվածության շնորհիվ ամեն տարի բազմաթիվ երեխաներ հաղթահարում են դարի չարիք համարվող հիվանդությունը։ Բարերար Միքայել Վարդանյանի աջակցությունն էլ իր հերթին կօգնի, որ մեր երկրում արյան համակարգի բարորակ և չարորակ հիվանդություններից բուժված երեխաների թիվը ավելանա։ Այս կարևոր և երեխաների կյանքի փրկությանն ուղղված ծրագրի համար Միքայել Վարդանյանը տրամադրել է 127 միլիոն դրամ։ Նայիրի Մուրադյան, Ժամ լրատվական։